Dziękuję bardzo. Շնորհակալություն, Panie premierze, պարոն վարչապետ, drogi przyjacielu. Իմ բարեկամ, իմ լավ ընկեր Նիկոլ Փաշինյան, շատ ուրախ ենք, որ այսօր կարող ենք Վարշավայում հանդիպել։ Հստակ հենց այն տարելիցին, երբ Լեհաստանը Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ է հաստատել 1992 թվականի փետրվարի 26-ին։ Հիշում եմ այդ օրերը, ամիսները, որոնք անհանգստությամբ էին լցված, երբ մենք դիվանագիտական հարաբերություններ էինք հաստատում այն պետությունների հետ, որոնք հանդիսանում էին նախկին խորհրդային պետություններ։ Երբ Լեհաստանը մշտապես գլխավորում էր այն ցանկը, այն պետություններին էր քաջալերում, որոնք ընտրում էին իրենց անկախությունը, To był czas, kiedy եւ դա մի ժամանակ էր, երբ շատ լավ էինք նախազգում այն նմանությունը պատմական, wspólną wrażliwość, համատեղ զգայունությունը, պատմության ճիշտ ընկալումները naszych եւ szans i zagrożeń մեր երկու պետությունների, ինչպես նաեւ այն վտանգները, որոնք մեր երկրներին սպառնում էին, եւ անվտանգությունը։ Այսօր կարող եմ նշել, որ մեր հայ-լեհական հարաբերությունները, ինչպես նաեւ մեր անձնական հարաբերությունները, դա ընկերություն է եւ դա առանց որևէ նախապայմանի է։ Մենք ունենք նմանատիպ նպատակներ Լեհաստանում, շատ են գնահատում հայերին եւ ուզում եմ մատնանշել հենց քո կատարած աշխատանքը։ Ես գիտեմ, թե որքան ջանք էր որքան ջանք է անհրաժեշտ եղել wyobraźni, իրականացնելու այն տեսլականը, քաղաքական pod wielkim wrażeniem. Այդ իրականությունը ձևակերպելու ճանապարհին, եւ սա մի երևույթ է, որը այսօրվա ոչ այսօրվա բարդ պայմաններում եւ ռուսական ագրեսիայի, Ուկրաինայի վրա ագրեսիայի պայմաններում շատ հազվադեպ երևույթ է, եւ դու պետք է օրինակ հանդիսանաս հենց այդ քաղաքական ուղու վարման համար։ Przekonać Նաեւ պետք է całe otoczenie, ամբողջ przekonać do tego, że հանրությունը pokój jest możliwy nawet jeśli հանրությանը ներկայացնել, որ չափազանց կարևոր է խաղաղությունը, խաղաղությունը դա առաջնահերթ կետ է, եւ որքան վտանգավոր է nie tylko bardziej այդ ուղին բռնելու համար տարատեսակ գործողություններ իրականացնելու, թեև այն դա բարդ ճանապարհ է եւ պահանջում է մեծ աշխատանք, ինչը շատ գովելի է եւ գնահատվում է իմ կողմից։ Ցանկանում եմ հայ ազգին եւ անձամբ քեզ ամենալավ Jego polityka ամենայն հաջողություն այդ ճանապարհին։ tej europejskiej drogi. Նաև ուզում եմ ասել, որ շատ գովելի է, որ Հայաստանը բռնել է եվրոպական ուղին, եւ սա շատ ակտիվ թեմա է քննարկումների համար, թե ինչպես rozszerzać ընդլայնել Եվրոմիության այդ մեծ ընտանիքը։ Ciekawy zbieg okoliczności. Շատ Wczoraj była tutaj pani հետաքրքիր միջադեպ եղավ, երբ երեկ Իսլանդիայի վարչապետն էր այստեղ, եւ Z drugiej strony մի երկիր, որը zupełnie z innymi լրիվ այլ ուղղության, աշխարհագրական մեկ այլ ուղղությունից է, եւ referendum, tak aby otworzyć proces շուտով իրենք ռեֆերենդում են ուզում կազմակերպել, Rozmawialiśmy także o եւ i to w sposób bardzo realistyczny մենք զրուցում ենք եւ շատ ռեալիստական տեսլական էինք տեսնում, o otwarciu tego procesu. Թե ինչպես կարող ենք բացել այդ ճանապարհը Հայաստանի քաղաքացիների համար, որպեսզի Praktycznym procesem. դա լինի պրակտիկ պրոցես, ընթացակարգ։ Dzisiaj widać bardzo Այսօր wyraźnie, że հստակ տեսնում ենք, որ Եվրոպան, Unia Europejska, Եվրոմիությունը, o tym rozmawialiśmy w polskim այդ մասին parlamencie, խոսել ենք լեհական պարլամենտում, այսօր լեհական, այսօր մեր պարլամենտում դիվանագետների օրն է, եւ պետք է ասեմ, որ դա շատ լավ Niezależnie od czasami konfliktu interesów, հայտնաբերում է դիվանագիտության մեջ, հաշվի չառնելով տարատեսակ կարծիքներ, bardzo korzystają na tym, եւ że działają ասեմ, razem. որ բոլորին էլ ձեռնտու է այն հանգամանքը, որ բոլորս միախմբված ենք Do աշխատում։ głosu dochodzą siły agresywne, Տարբեր ձայներ ենք ստանում, տարբեր բացասական մտքեր են արտահայտվում, բայց այնուամենայնիվ մենք հակված ենք ընդունելու այն բոլոր երկրներին, որոնք կրիչներն են նույն արժեքների։ Հայաստանի և հենց ուզում եմ մատնանշել քո ջանքերը տանում են այն ճանապարհին, որոնք ներկայացնում են հստակ այդ ուղին։ Մենք շատ զգուշությամբ, բայց նաև հստակորեն բաց ենք Եվրամիությունը ընդլայնելու համար։ Այն բոլոր երկրների համար, ովքեր ընտրում են ժողովրդավարությունը, անկախությունը, խաղաղությունը։ Ես վստահ եմ, որ քո վարած քաղաքականությունը հենց այդ ճանապարհով է ընթանում։ Եվ ուզում եմ ևս մեկ անգամ քո մոտեցման համար խորը երախտագիտությունս հայտնել։ Նախարար Կամիշը շատ է ներգրավվել այն համագործակցության մեջ, նաև ռազմական, դա է վկայում այսօրվա հուշագրի ստորագրությունը։ Հավատում ենք, որ ռազմական համագործակցությունը, որը կտարվի մեր անվտանգության ոլորտում, ոչ միայն Հայաստանի համար կլինի բարենպաստ, այլ ամբողջ տարածաշրջանի համար։ Մենք շատ լավ ենք գիտակցում, թե որքան կարևոր է այդ հանգամանքը։ Գիտենք, որ երկու երկրներս էլ, ինչպես նաև երկու վարչապետներս էլ հստակ գիտենք, թե ինչ անել, ինչպես անել, որպեսզի մենակ չլինենք, որպեսզի լինենք միասին և որպեսզի կայուն անվտանգ անվտանգություն ապահովենք մեր երկրներին, մեր ժողովուրդներին։ Շատ շնորհակալ եմ, որ անցել եք այդ երկար ճանապարհը, և ուրախ եմ, որ ներկա պահին քո երկիրը գտնվում է այն կետում, որ գտնվում է, և կարծում եմ, շարունակենք մեր համագործակցությունը անվտանգության